Մեծարգո նախագահող, հարգելի պատգամավորներ, օրակարգային այս հարցով ձեր քննարկման եմ ներկայացում Զենքի շրջանառության կառավարման մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին եւ պետական տուրքի մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություն կատարելու մասին օրենքների նախագծերը։ Հարգելի գործընկերներ, Զենքի շրջանառության կառավարման մասին օրենքն ընդունվել է դեռևս 2022 թվականի հոկտեմբեր ամսին եւ այն ուժի մեջ է մտել 2023 թվականի հունիսի 1-ից, մինչ այդ ենթաօրեն զդրական դաշտի կառավարման աշխատանքներով են կստեղծվել սպառվել եւ այսօր ենթաօրենս դրական դաշտը ըստեղության կարելի ասել տեղում է եւ ապահովում է այն կտորների գործողությունը, որոնք ենթադրել են կառուցակարգեր կառավարության մակարդակով, բայց պետք է նաեւ նշեմ, որ զուգահեռաբար օրենքի ավելի սահուն կիրառումն ապահովելու նպատակով անդրադարձ են կատարել որոշ կառավարումների, որոնք լավարկման կարիք ըստեղության ունեն, թույլ տվեք հակիրճ անդրադառնալ նաեւ դրանց։ Զենքի շրջանառության կառավարման մասին օրենքը այս պայմանությամբ նախատեսում է, որ օրենքը տարածվում է Զենքի շրջանառության նկատմամբ, ըստ էության, այսինքն այն կանոնները, որոնք վերաբերում են շրջանառությանը, վերաբերում են Զենքին, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ այս օրենքը շատ ավելի լավ կառավարում է նաև ի տարբերություն նախորդ օրենքի, բացի Զենքից նաև փամփուշտների, հրազանի հիմնական բաղկացիչ մասերի հետ կապված հարաբերությունները, կան կառուցակարգեր, որոնք պետք է նաև տարածել ոչ միայն Զենքի, այլ նաև փամփուշտների եւ մնացյալ հատվածների շրջանառության վրա, ըստ էության առաջարկում է սրանով հստակեցում կատարել եւ օրենքում նախատեսել, որ օրենքի դրույթները տարածվում են նաեւ Զենքի փամփուշտների եւ հրազանի հիմնական բաղկացիչ մասերի շրջանառության վրա։ Երկրորդ կարևոր փոփոխությունը ըստ էության վերաբերում է առաջին անգամ քաղաքացական հրազեն ձեռք բերող մեր քաղաքացիներին։ Օրենքը նախատեսում էր, որ այս դեպքում քաղաքացիները պետք է ունեին պարտականություն կառավարության երաշխավորված ռազմամարզական հասարակական կազմակերպություններից մեկում հանձնել Զենքի հետ կապված եւ անվտանգության կանոնների իմացության տեսական եւ գործնական քննություններ, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ ռազմամարզական կազմակերպություններին վերաբերող հարաբերությունները շատ ավելի դետալային քննարկման առարկա պետք է դառնան եւ այլ օրենքի շրջանակներում պետք է ավելի ճիշտ լուծումներ նախատեսվեն, ըստ այդմ առաջարկում ենք այս օրենքից հանել ռազմամարզական կազմակերպություններին վերաբերող դրույթները, որպեսզի այս օրենքը չկապվի այդ խումբ հարաբերությունների կառավարման հետ, բայց եւ պահպանել քննության հանձման կանոնը, որպեսզի մեր քաղաքացիները կարողանան օգտվել առաջին անգամ քաղաքացական հրազեն ձեռք բերելու այս հնարավորությունից, եւ ըստ այդմ ներքին գործերի նախարարի համապատասխան հրամանով կտանք շատ ավելի պարզեցված ընթացակարգեր մեր քաղաքացիների համար այս քննությունը հանձնելու նպատակով։ Նշեմ նաև, որ կային որոշակի դրույթներ օրենքում, որտեղ օրինակ մի դեպքում օտարերկրյա քաղաքացիներին տրվող թույլտվությունների տեսակների մեջ նախատեսված էր քաղաքացիական զենք ձեռք բերելու թույլտվություն, մինչդեռ արտահանման դեպքում նախատեսված էր նաև հրազանի հիմնական բաղկացիչ մասերի եւ փամփուշտների համար արտահանման թույլտվություն, սա կարծես թե փոքր անհամապատասխանություն էր, որը առաջարկում ենք այս դեպքում շտկել։ Որոշ հարցեր ունեինք ըստ էության կապված պետական տուրքի նախատեսման հետ, օրենքը նախատեսում էր տարբեր իրավիճակներում լիցենզավորման հիմնական հնարավորությունները եւ ֆիլտրությունների ձեռքբերման հնարավորությունները, բայց որոշ հատվածներ ըստ էության շատ ավելի հստակ պետք է ամրագրվեին նաեւ պետական տուրքի մասին օրենքում, եւ ըստ այդմ առաջարկում ենք համապատասխան լրացումներ կատարել, եւ նաեւ ունենք կարգավորումներ, առաջարկներ առայն, որ եթե անձը արդեն իսկ ունի զենքի թույլտվություն, հաջորդ անգամ երկարաձգման դեպքում փորձում ենք թոթափել նաև մեր քաղաքացիների բեռը, որպեսզի որոշակի խումբ հաստատքներ կրկին մեր քաղաքացիներն ըստ էության չներկայացնեն։ Օրենքը նախատեսում է նաև Զենքի հավաքածու կազմելու եւ Զենքի հավաքածու ցուցադրելու կանոնները վաճառքը փոխանցելու, ձեռք բերելու եւ մնացյալի հետ կապված հարաբերությունները կարգավորել նաև կառավարության որոշմամբ։ Բոլոր հարաբերությունները կարգավորված են բացի Զենքի անվանացանկից այն պարզ պատճառաբանությամբ, որ տարբեր հավաքածուներ կարող են լինել ըստ էության Զենքի, եւ միանշանակ մեկ միասնական ցանկ նախատեսել հնարավոր չէ, ըստ այդմ առաջարկում է պարզապես Զենքի անվանացանկ բարերը դուրս բերել կառավարության որոշման տիրույթից։ Եվ մի կարևոր փոփոխություն ըստ էության հարցերի շրջանակներում արդեն կանադառնամ մնացյալին, եթե լինեն այդպիսիք, նախատեսում ենք, որ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության համակարգի սպայական կազմի զինծառայողներին սպայական դաշույնով պարգևատրելու իրավունք կարող է ունենալ նաև պաշտպանության նախարարը, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կարգապահական կանոնագիր կորենքով սահմանված կարգով։ Տեղյակ եք, որ պարգևատրման հնարավորություն միայն
միայն վարչապետին էինք թողել այս օրենքի շրջանակներում, բայց հաշվի առնելով այս կտորը պաշտպանության նախարարության մասով, ըստ էության միակ բացառությունը նախատեսվել է միայն Դաշվինի մասով եւ միայն պաշտպանության նախարարի համար։ Թերևս այսքանը, հարգելի գործընկերներ, հարցերի դեպքում պատրաստ եմ պատասխանել։ Շնորհակալ եմ։